ես նախ ձեզ ասեմ, որ իշխանապահությունը դա այլևս անհրաժեշտություն է։ Հիմա իշխանապահություն մենք նկատիվ ունենք, որ տարբեր թևեր կա իշխանության, այսինքն կառավարություն, ազգային ժողով։ Հիմա իշխանապահությունը, այսինքն կլինի հերթական ընդրությունների միջոցով թե արդահեր, դա ժամանակը ցույց կտա։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, այո, մենք տեսնում ենք, որ այսօր անհրաժեշտություն է դարձել իշխանապահությունը։ Հիմա թե արդահերթ կլինի, թե հերթական կլինի ընդրությունների միջոցով, դա ժամանակը։ Մի քիչ հստակ էլի պատասխանը, ասում եք հանրահավաքներ են կազմակերպելու եւ այլն, հարթակից նման կոչեր հնչելու են։ Գիտեք ինչ, երբ մենք կազմակերպենք, հստակ օրակարգ կներկայացնենք, քննարկում կներկայացնենք օրակարգը, իսկ դուք գիտեք, որ մենք բաց շիտակ ինչ որ մենք քննարկում ենք, դա էլ հրաբարական ասում եմ, հնչեցնում եմ։